1918 թվականի մայիսյան օրերին հայ ժողովուրդը կենաց ու մահու պայքար էր մղում թուրքերի դեմ Երևանի մատույցներում Ապարանի հերոսամարտում։ Հերոսամարտ, որտեղ հայերը հաղթանակ տարան, հերոսամարտ, որտեղ թուրքերը տվեցին 3000-ից ավելի զոհ։ Մեր հրամանատարությունը կարողացավ թուրքական զորամասերին կտրել եւ Հյուսիսի ծնուցումից, այսինքն Ալեքսանդրապոլի ուղությունից, եւ նույնը Ախուրյանի մյուս ափից, Արաքսի մյուս ափից կտրեցին տրակացնելով, հա, պայթեցնելով Արաքսի վրայի կամուրջները, թույլ չտվեցին ուժեր տեղափոխել նաեւ Սուրմալուի կողմից, որ նրանք զբաղեցրել էին եւ ջարդեցին Սարդարապատն ու Ստորաբաժանները։ Սա փայլուն հաղթանակ էր եւ ապահովեց ոչ միայն Սարդարապատի թիկունքի անվտանգությունը, այլև թուրքական հրամանատարության որևէ նախագիծ Երևանի ուղությամբ երկրորդ ճակատով ամբողջ ռազմաճակատը փլուզելու, հա, իրենց մտայնության ճանապարհին։ Ապարանի հերոսամարտը վառ օրինակն է այն բանի, որ կարելի է անհավասար կռվի մեջ մտնել, մի քանի անգամ քեզ գերազանցող թշնամուժերի դեմ հաղթանակ տանել, եթե զոհասեղանին դրված է հայրենիքի ճակատագիրը։ Մեր պատմությունը, շաբաթ օրը, ժամը 19:00-ին։